Դու մեր ներքին էթիկայի հետ ի՞նչ գործ ունես, դու ձեր լրագրողական ներքին էթիկա ես զբաղվում։ Լինելով ձեր բարեկամներին բերելու եք ձեր հանրահավաքները։ Իմ մայրը, իմ եղբայրը ՔՊ կուսակցության անդամ են, իրանց բերելու կարիք չկա։ Որ 30 հոգուն պետքա բերել փոխմարզերի։ Ես անուններով չգիտեմ ում մասին է խոսքը, բայց հիմնական վերնագիրը որևիցե ռեսուրս վարչական օգտագործել արգելվում է, ձեզ թվում է, որ այդ որ, այսինքն ձեզ թվում է մենք տենց ալիբիով շարժվող ենք, կամ ինչ որ մեկին թվում է, որ վարչապետը մի բան ասի, ինչ որ մեկը կարա իրան իրավունք վերապահի, տենց չանի, դուք լուրջ մտածում եք։ Չի ձեր կուսակցության։ Ոչ, բայց իհարկե ժողովուրդը, բայց կուսակցության ղեկավարն է, այսինքն կուսակցության ղեկավարը Նիկոլ Փաշինյանը։ Ոնց։ Ինչ հարց է, Նարեկ։ Ինչ հարց է։ Այո, ինչ ասեց, պետք է անեմ, եթե այլ հարց է, որ պետքա քննարկվի, կքննարկեմ այդ հարցը։ Այսինքն տենց պետք է չլինի։ Բա ո՞նց պետք է լինի։ Տենց պետք է ինքը ասի, ես չանեմ։ Այո, ես իրան, ինքը իմ երկրի ղեկավարն է, այո, իմ երկրի ղեկավարն է, իր խոսքը իմ համար ամենակարևոր նշանակություն է։ Այն պահին, որ ես այլ կարծիք եմ ունենում, ես ասում եմ, պարոն վարչապետ, ես այլ կարծիք ունեմ և ասում եմ իմ այդ կարծիքը։